Ժամանակով կատուն ճոնն էր, շունն էլ գլխին գտակ չուներ։ Միայն գիտեմ, ոչ որդի անց որդի, ճանկել է մի գառան մորթին։ Եկավ մի օր ձմեռվա մտին, կատվի կուշտը տարավ մորթին։ Փարաջաղում ուստա փիսո, գլուխս մրսեց, ի սեր Աստծո։ Առ էս մորթին ու ինձ համար մի գդակ կարի գլխիս հարմար։ Վարձիդ համար միամիտ մնա, համա-համա շատ չուշանա։ Աչքիս վրա քեռի քուչի, մի գդակը հո մի քուրք չի։ Քո թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տար։ Փողի մասին ավելորդ ա, մեր մեջ խոսելը ամոթ ա։ Ինչ մեծ բան ա, տոհեր օրնած, միայն-միայն մի գդակի վարձ։ Ուստեն եկավ քուրքը հագին, շանը տեսավ բեղի տակին, իրեն-իրեն քիչ փնփնթաց ու մուշտարու վրեն թնդաց։ Ցուրտը տարավ, վահ տնաշեն, չես թողանում մի շունչ քաշենք, հեշտ բան հո չէ, հլա նոր եմ ցրցան տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրնած, էդպես ասա, էդ բարկանալը տելն չի սա, փող եմ տալի, վախտին կարի, թե չէ ասա էգուց արի, համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 քանի ախպեր գնամ ու գամ, ասավ քուչին ու նեղացած վերադարձավ գլուխը բաց։ Մին էլ եկավ, դարձյալ չկա, էս անգամը դիպան իրար, էլ անպատիվ անկարգ խոսքել, էլ հին ու նոր, էլ հերում էր, էլ գող փիսո, էլ քաչալ շուն, բանը հասավ դիվան բաշուն։ Շունը մինչև գնաց եկավ, ուստա փիսոն կոտերն ընկավ, գլուխն առավ ու մի գիշեր հայդե կորավ էն կորչելն էր։ Էն օրվանից մինչև օրս էլ շունն էս բանը չի մոռացել, մտքում հլա դեռ պահում ա, որտեղ կատվին պատահում ա, վեր ա թռչում, վրա վազում, իրեն մորթին ետ ա ուզում։ Իսկ սևերես կատուն հանկարծ ետ ա դառնում ու բարկացած, փշտացնում ա, մթամ նոր եմ ցրցան տվել, թե որ կարեմ։